Հայաստանում առաքում իրականացնող ընկերությունների կողմից շատ հաճախ նկատվում են անբարեխիղճ մրցակցության, սպառողներին մոլորեցնելու, նրանց իրավունքները խախտելու դեպքեր։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի ուշադրության կենտրոնում է առցանց հարթակներում տարբեր առևտրային ցանցերի գործունեությունը։ Դեռևս 2022 թվականին հանձնաժողովի ուշադրության կենտրոնում էին հայտնվել առաքումներ կազմակերպող մի շարք կազմակերպություններ, և արձանագրված խնդիրը հիմնականում նրանում էր, որ հայտարարվում էր մի ժամկետ, և գործնականում առաքումների մի մասը իրականացվում էր ժամկետի խախտմամբ, և հաջորդ հարցը նրանում էր, որ ընկերությունները ժամկետը կայքում մատուցում էին, ենթադրենք X-ից Y օր, բայց նաև ունեին այլտեղ պայմաններ, որտեղ սահմանում էին, որ այդ նախ մեկ այլ վայրում հայտարարված ժամկետները պայմանական են, կիրառել չեն, ընկերությունը դրանց համար պատասխանատու չէ, դրանք կարող են խախտվել եւ այլն։ Տիգրան Մարկոսյանի խոսքով, այս իրավախախտումների համար մրցակցության պաշտպանության հանձնաժողովը կիրառել է շուրջ 80 միլիոն դրամի չափով տուգանք։ 2024 թվականին նման իրավախախտումների վերաբերյալ վարույթներ են հարուցվել, որոնցից մեկի շրջանակներում Onyx ընկերությունը պատրաստակամություն է հայտել համագործակցության պայմաններում կարգավորելու այն խնդիրները, որոնք առաջացնում էին նման վարույթների հարուցման։ Որ ընկերությունը փորձում է թափանցիկություն ապահովել, ինչու, որովհետև համապատասխան համարը բեռնակերման ունենալով ցանկացած անձ կարող է ստուգել տվյալ առաքանին որտեղ է գտնվում, ուր է հասել, ինչպես է լինելու, ինչը կարևոր է, որովհետև այլ ընկերությունների դեպքում մենք ստիպված ենք տեղեկատվություն ենթադրենք նրանցից պահանջել, իսկ այս դեպքում, եթե մենք ունենք համապատասխան համարը, ապա առանց տնտեսավորող սուբյեկտին անհարմարություն պատճառելու մենք կարող ենք ստուգել ընթացակարգը, ուր է, ինչը եւ այլն։ Հաջորդը նաեւ, որ ընկերությունը հայտարարեց, որ իր կողմից համաված ժամկետները ոչ թե խոստում են ապագայի վերաբերյալ, այլ իր նախկին պրակտիկայի ամփոփումն են։ Այսինքն ոչ թե ասում է ես կանեմ սա այսքանից այսքան օրում, այլ ասում է, որ այս օրերը, որ հայտարել եմ, իմ նախորդ տարվա առաքումների միջինն է։ Ընկերությունը պատրաստ է փոփոխվող ժամկետների պայմաններում հետևողականորեն եւ շտապարձագանքել սպառողներին, եթե օրինակ կլինեն պատերազմական դրություն, համաճարակ կամ առաքման նազդող գործընթացներ։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը վերջերս պատասխանատվության միջոց է կիրառել Global Shipping սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության նկատմամբ հասարակության մոլորեցման դրսևորումներով անբարեխիղճ մրցակցության համար, նշանակվել է շուրջ 53 միլիոն դրամի տուգանք։ Չինաստանից Հայաստան օթային առաքումներին է առնչվում խնդիրը, և դրա շրջանակում հայտարարված ժամկետների առնչությամբ հանձնաժողովը արձանագրել է, որ թույլ է տրվել ընկերության կողմից 26% շեղում ընդհանուր առաքումների մեջ առավելագույն ժամկետի հաշվարկմամբ։ Ընկերությունը նշված ծառայության համար կայքի գլխավոր էջում 5-ից 10 աշխատանքային օր ժամկետ սահմանելու պարագայում նույն կայքի ընդհանուր դրույթներ և պայմաններ բաժնում նշել է, որ հայտարարված փոխադրման ժամկետները պայմանական են, և դրանց խախտման համար գլոբինգը որևէ պատասխանատվություն չի կրում, այսինքն կայքի տարբեր բաժիններում նշվել են իրար հակասող պայմաններ։ Այս գործում նաև հանձնաժողովը ուսումնասիրել է միջազգային փորձը, մասնավորապես մի շարք երկրների հետ հաղորդակցություն ենք ունեցել, ստացել ենք Վրաստանի, Լեհաստանի մրցակցային մարմինների դիրքորոշումները, իսկ Լեհաստանում կար նաև Amazon ընկերության պատասխանատվության ենթարկելու դեպք հենց ժամկետների խախտման առնչությամբ։ Դրանից զատ ուսումնասիրվել է նաև Dark Pattern, հա, գորշ պատկեր այդ ինստիտուտը, սպառողներին մոլորեցնող այդ երևույթների մասին է, և այս տեղեկատվության անհամաչափ անսիմետրիկ ներկայացումը դրա համատեքստում, այսինքն երբ որ միտեղ սպառիչ մի բան է ներկայացվում, մեկ այլ տեղ կան վերապահումներ, դիտարկվել է նաև այս ինստիտուտի մեջ։ Տիգրան Մարկոսյանը նշում է, որ ընկերությունը համագործակցային որևէ վարկագիծ չի դրսևորել, իրավախախտման փաստը չի ընդունել, և այս դեպքում այդ ամենը որպես մեղմասնող հանգամանքներ չեն դիտարկվել։ Պատասխանատվության միջոցի համարժեքության մասին խոսելով, նա ընդգծում է, որ հանձնաժողովի խնդիրն առաջին հերթին տնտեսվարող սուբյեկտին իրավաչափ վարկագծի դաշտ բերելն է, որպեսզի հետագայում բացառվեն նմանատիպ գործընթացները։ Իմ կարծիքով մեր կողմից կիրառված պատասխանատվության միջոցը բավական համաչափ է, և իր նպատակին ծառայում է, որովհետև ընկերությունը նախորդ դեպքերում եւս փորձել է վիճարկել, պաշտպանվել դատական կարգով մեր որոշումների դեմ, այսպայն դատական վարույթներ կան, ինչը ենթադրում է, որ իր համար այդ տուգանքը եւս անհանգստացնող է։